վիրավորվել էին ԱԱԾ-ի աշխատակիցները։ Պարոն Քոչարյան, 7 ժամ, շուրջ 7 ժամ գործողություն էր։ Ինչ էին փնտրում, ինչ գտան, բացի ձեզնից, ձեր ընտանիքի անդամներից։ Դեք ճիշտն ասած չգիտեմ ինչքանը կարող եմ ասել, ինչքանը չէ, սա երևի փաստաբանները այդ մասով ավելի կիմանան, ուղղակի ինչ-որ սխալ բան չասեմ։ Հենց առավոտ յոթանց տաս այսպես եկան խուզարկության, փաստորեն ես դեռ տեղեկություն էլ չունեմ, զուգահեռ գիտեմ, որ նաև ուրիշ տեղ նաև գործողություններ էր գնում, հորս հետ կապված, եղբորս հետ կապված։ Ըստ երևույթի ոչ մի անակնկալ չկա այս առումով։ Պիղծ դավաճանի, այո, պիղծ դավաճանի այսպես սովորական գործելաոճն է։ Սա է, սրա մասին փաստորեն երեկ նաև մամուլն էր գրել, որ նման բաներ է սպասվում, ու այդպես, ժողովուրդ ջան, պայքարը շարունակվում է։ Այդ ելույթի հետ, այս գործողությունները դուք կապում Գիտեք, ընդհանուր, հիմա կոնկրետ այդ ելույթը, որ ասեմ, առանձնացնեմ, միայն այդ ելույթի հետ չէ, այդ ելույթը կարող է ինչ-որ ավելորդ խթան հանդիսացել, բայց նման ելույթներ այնպես չէ, որ առաջի անգամ ունեցել ու ընդհանուր այս ամեն ինչը կապված է մեր ընդդիմադիր գործունեությունից, այս իշխանության վարած քաղաքականության հետ համաձայն չլինելը, սրա մասին խոսելը, բարձրաձայնելը, չընկրկվելը, չնահանջելը, չկզելը, այս ամեն ինչի արդյունքն է, մենք այս ամեն ինչին պատրաստ ենք, առաջին անգամ չի, ու այս ամեն ինչը շարունակվելու է բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր կփորձեն դեմ արտահայտվել այս իշխանություններին, Պարոն Քոչարյան, տեսեք, իրավապահները հեռացան կապոցներով, ինչ տարան ձեր տնից խուզարկության արդյունքում։ Առանձնապես ոչինչ չի։ Ինչ է հիմա գալիս։ Պարոն Ալեքսանյան, Խոսքը, դե, խոսքը գնում է էլեկտրոնային կրիչների։